Հա, բաղի մասին։ Դե տեսանք էլի, խաղը մի քիչ ավելի շատ երկար փոխանցումներով պայքարը շատ էր։ Մենք էլ խաղում էինք հակադրողների վրա, մի քիչ պաստալը դժվարանում էր, կարճում էին փոխանցումները շատ դժվար էր, հա, ելնելով այս պայմաններից, դրա համար ակցենտ դրեցինք արագ հակահարձակումը, պարկասով լավ ստացվեց։ Ես շնորհավորում եմ տղաներին, լավ ֆուտբոլ խաղացին, ամեն դեպքում շատ լավ էր։ Շնորհավորում եմ Արարատին, ասեմ ձեզի, դուք էլ տեսաք, որ ինչքան դժվար էր մեզ համար, ամբողջ 90 րոպե, մինչ վերջի րոպեն ճնշում կար մեր վրա, դրա համար իհարկե դժվար էր ամեն մեզ, միավորը մեզ համար։ Շնորհավորում եմ Արարատին լավ խաղի համար, շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Հա, ինչ հարցեր կան, ասեք պատասխանը ավելի կոնկրետ։ Պարոն Բարսելյան, Փաստորեն Ալեքս Թումուսյանը գրքին լավ մարզավիճակ ունի վերջին խաղերում ու դա իր արդյունքը տալիս է։ Կարելի ասել, որ գանձասարը շատ կապված է ֆուտբոլիստից։ Հիմա նայեք, ես ոչ թե Մուսոյի Ալեքսի համար կասեմ, ես ինձ համար ուրախալի է, որ այն ֆուտբոլիստները, ովքեր լավ մարզավիճակում չէին եկել մեր մոտ, այսօր արդեն լավ մարզավիճակում են, ովքեր խաղային պրակտիկա քիչ ունեին, այսօր արդեն այդ խաղացին, մարդիկ, ովքեր խաղա ժամանակ չէին ստանում, պայմաններից ելնելով այսօր մենք իրանց վստահեցինք ու այսօր կամաց-կամաց իրանք արդարացնում են ու շատ մեծ հույսեր եմ ես իրանց հետ կապ։ Այս է ինձ ուրախացնում, որ մեր այդ երիտասարդ ֆուտբոլիստները արդեն վստահելի են դառնում, եսի շատ կարևոր է։ Հասկանում եք, ճիշտ է, մենք այդ մինչև այսօր հասնելը ես էլ եմ կրկնում, մենք շատ միավորներ եղավ, կորցրեցինք, բայց համբերատար ոչինչ կլինի, կստացվի, հա, եկեք տեսեք, որ մարդիկ ավելացրեցին ու դա ազդեց արդյունքի վրա նույնպես, բայց մենք իհարկե ունենք անպայման պետք է աշխատենք, որպեսզի մեր թիմը այդ ավելի կադրային խնդիրների հետ հարցերը լուծենք։ Հա, չնայած ես մեկ անգամ ես ուզում եմ շնորհակալություն ասեմ մեր տղաներին, իրոք շատ լավ աշխատանքի համար ապրեն իրանք, երեք օր մեկ սենց խաղենք խաղում և ծանր խաղում, ապրեն, շնորհակալություն մեր տղաներին, ապրեն իրանք, իրոք կովեստի արժանին, բայց պետք է մենք էլի երեք կատարելագործվենք, բաներ կա, որ մենք պետք է մենակ այդ սիստեմով չխաղանք, հա, բաներ կա, որ պետք է ավելացնենք, որպեսզի ավելի լավ արդյունքների հասնենք։